Պետք է առաջնորդվենք անմեղության կանխավարկածով։ Քանի դեռ մարդու վերաբերյալ մեղադրական դատավճիռ չկա, մարդ չի կարող համարվել մեղավոր։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն, անդրադառնալով իրավապահների կողմից իր ղեկավարած գերատեսչությունում իրականացվող խուզարկություններին, հարուցված քրեական վարույթին և իր նախկին տեղակալ Անի Սպիրյանի ձերբակալությանը։ Քանի դեռ մարդու վերաբերյալ մեղադրական դատավճիռ չկա, մարդը չի կարող համարվել մեղավոր կամ մարդիկ։ Պետք է հիշեցնեմ, որ վերջի անգամ, երբ որ Էկոնոմիկայի նախարարությունը նման դեպք եղել էր 3 տարի առաջ, 2021 թվականի հունվարի 29-ին, 3 տարի հետո այն մարդիկ, ովքեր որ ձերբակալվել էին, բերման էին ենթարկվել, դրանց վերաբերյալ մինչ այժմ էլ չկա դատական վճիռ, չնայած էլի նույն կերպ աղմակահայուց է։ Քնչական կոմիտեի տարածած հայտարարության առաջին հատվածը վերաբերում է Էկոնոմիկայի նախարարության տեղակալ Անի Սպիրյանին։ Նա նշեց, որ հաղորդագրության մեջ փոխնախարար Անի Սպիրյանին վերաբերող հատվածում առաջին դրվագով բացակայում է կաշառք բառը և չկա բյուջեի փողերի ծախսի մասին որևէ կասկած։ Այդ դրվագով ոչ բյուջեի միջոցներ են ծախսվել, որ հետո գնանք հասկանանք, թե ոնց է ծախսվել, և չկա որևէ կերպ մոտիվացված լինելու հանգամանք, և ուստի իմ համար մի քիչ լրացուցիչ պարզաբանման կարիք ունի, թե ինչ է նշանակում չարաշահում։ Վահան Քերոբյանը վստահեցրեց, տենդերի հետ կապված այս գործընթացը անընդհատ եղել է իրավաբանների և մյուս գործընկերների, այդ թվում ֆինանսների նախարարության հսկողության տակ։ Մենք ավելի քան վստահ ենք, որ դատարանով էլ կամ քննությամբ էլ կպարզվի, որ գնումների մասին և դրա հետ փոխկապակցված օրենքների հետ որևիցե խախտում չի լինի։ Պետք է սպասենք, որպեսզի քնչական կոմիտեի գործընկերները ասեն, թե ինչ են հասկանում չարաշահում ասելով։ Վահան Քերոբյանը նշեց, որ բոլոր ծրագրերի մասին իրեն զեկուցել են, իսկ ինքը հանձնարարել է մնալ օրենքի շրջանակներում։ Նախարարը բացառել է, որ կոռուպցիոն շղթան կարող է հասնել իրեն։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։